իրավական շաբաթ։ Ինչպես արդյունավետ ծանոթել քաղաքացիներին տուգանքների եւ արգելանքների մասին, մշակվում են նոր մեխանիզմներ։ Երկար սպասված օրենքն ընդունվեց։ Ինչ կարգավորումներ են նախատեսվում հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքով։ Ծանոթությունների համակարգը մշտապես խնդրահարույց է եղել։ Կառավարությունը այս բացը լրացնելու համար փորձում է ներդնել լրացուցիչ միջոց։ Քաղաքացիները ծանոթություններ կստանան սեփական հեռախոսահամարներին։ Կառավարությունը վստահ է, որ սա կապահովի նրանց իրազեկվածությունը։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Կամի պարզ ճշմարտություն, ծանոթությունների համակարգը բավականին բարդություններ ունի, քանի որ միշտ էլ դժվար է լինում քաղաքացու իրական ծանոթությունն ապահովել, ասում է արդարադատության նախարար Արփինե Հովանիսյանը։ Օբյեկտիվ կամ սուբյեկտիվ պատճառներով մարդիկ լիաժեք չեն ծանոթվում վարչական ակտերի վերաբերյալ, ուստի արդարադատության նախարարությունը որոշել է լրացուցիչ ծանոթման համակարգ ներդնել։ Մենք փորձ արեցինք իրականում գտնել մի մեխանիզմ, որը ավելի արդյունավետ կապահովի ծանոթման մեխանիզմը, եւ կարծիքով ավելի արդյունավետ մեխանիզմը այն էր, երբ քաղաքացուն իրեն ավելի հասանելի, իր մոտ սովորաբար հաճախ ավելի գտնվող նրան միջոցով է փորձում ծանոթել։ Դրա համար ներկայացվեց համապատասխան նախագիծ, բայց մինչև նախագիծը նույնիսկ ազգային ժողովը քննարկվի եւ կմտնի ուժի մեջ իր պարտադրականության տարով, մենք առաջարկեցինք մեխանիզմ, որը թույլ է տալիս քաղաքացիների բջջային հեռախոսներին SMS-ի միջոցով ծանոթվել։ Դեկտեմբերի 15-ից լրացուցիչ ծանոթման այս մոդելը գործում է արդարադատության նախարարության հարկադիր կատարման ծառայությունում։ Մոտավորապես 500-ի կարգի գրանցված հայտատուներ ունենք այսօր։ Մոտավորապես 10-ից 15 դրանցից երեկվա դրությամբ 10-ից 15 ծանոթում ավարտվել ընդհանրապես։ Այսինքն այդ գրանցվածների վերաբերյալ ծանոթումից հետո հարուցվել է ընդհանրապես 15 կատարվական վարույթ։ Գլխավոր հարկադիր կատարողի տեղակալ Գագիկ Միրիջանյանը հիշեցնում է օրենքով սահմանված կարգը, ըստ որի վարույթի հարուցման եւ արգելանքների կիրառման մասին անձը ծանոթվում է փոստի միջոցով առնվազն 3-ից 5 օրվա ընթացքում, սակայն արգելանքը կիրառվում է անմիջապես։ Դժգոհությունների հիմնական մասը վերաբերում է սրան, որ մինչև փոստով ծանոթվելը մարդը եթե գործարքը ուզում կատարի բանկում, պարզվում է, որ արգելանքներ ունի եւ ինքը տեղեկացված չի, եւ դրանից ելնելով որոշվեց, որ նաեւ էլեկտրոնային ճանապարհով մարդուն ծանոթել արգելանքի առկայության մասին։ Բջջային հեռախոսահամարին նամակ ստանալը շատ ավելի բարձր մակարդակի ծանոթվածություն կարող է ապահովել, քան մյուս եղանակները, ինչի համար էլ ներդրվում է այս համակարգը։ Երբ փոփոխությունները մտնեն ուժի մեջ, այս եղանակը կլինի համատարած եւ ինչու՞ չէ նաեւ պարտադիր։ Շատ կարեւոր է այդ քաղաքացու համար ամրագրել նաև իր պարտականությունը ճիշտ տեղեկություններ հայտնելու, որտեղ միշտ կարող ես չհայտնել կամ սխալ տեղեկատվություն տալ ու հետո արդյունքում ասել, որ դու չես ծանոթվել։ Բջջային հեռախոսների ծանոթման պրակտիկան վաղուց գործում է եվրոպական երկրներում, ասում է փաստաբան Լուսինե Վիրաբյանը, եւ հավելում, որ մեր երկրում այն կարող է խնդիրների տեղիք տալ։ Հիմա պատճառաբանում են այն հանգամանքը, որ նույն ունականացման քարտեր տրամադրելուց տալիս են նաև տրամադրում են էլեկտրոնային հասցեներ, պաշտոնական հասցեներ են դա դառնում, ուղղակի խնդիրը այլում է կայանում։ Քաղաքացին, որը որ ասենք ավելի տարիքով բարձր քաղաքացիները, որքան ժամանակը մեկ կարող են, ոչ թե կարող են, այլ որքան ժամանակը մեկ ժամանակ կտրամադրեն ստուգեն էլեկտրոնային հասցեները, արդյոք այս առումով խնդիր չի առաջանա կամ SMS հաղորդագրությունների հետ կապված ապացուցման բեռը բավականին դժվար է լինելու, արդյոք քաղաքացին ստանալուց հետո ընթերցել է SMS հաղորդագրությունը, թե ոչ, կամ ժամկետային առումով, կամ չկա հակազդող որևէ նորմ, եթե էլեկտրոնային հասցե է փոխվում կամ հեռախոսահամար է փոխվում, քաղաքացին պարտականություն ունի վարչական մարմնին տեղեկացնելու դրա մասին, թե ոչ։ Թե ինչպես կգործի ծանոթման այս լրացուցիչ եղանակը դեռ ժամանակը ցույց կտա, սակայն փաստ է, որ ներկայիս մոդելը արդյունավետություն շատ հաճախ չի ապահովում, փաստաբանը սեփական օրինակի վրա է համոզվել։ Համատարած կա նման խնդիր անգամ դատական ծանոթումների հետ կապված, որ գալիս է բավական ուշ պոստային ծանոթումները, համատարած կա այդ խնդիրը, այսինքն թեկուզ դատական նիստերի հետ կապված մենք ունենում ենք ծանոթումը 3 օր առաջ
տեղի ունեցած դատական նիստի վերաբերյալ։ Դա նաև ծանրաբեռնվածությունն է, ես հասկանում եմ դատարանների, բայց ոչինչ դա չի արդարացնում, քան որ քաղաքացու իրավունքն է խախտվում։ Հասարակական կազմակերպությունների մասին նոր օրենքն ազգային ժողովն ընդունեց 3-րդ և վերջին ընթերցմամբ։ Այս օրենքին հասարակական կազմակերպությունները սպասում են երկար ժամանակ և անհամբերությամբ։ Աստղիկ Կարապետյանն անդրադարձել է օրենքի կարևոր դրույթներին։ Մանրամասներ ռեպորտաժում։ Օրենքի ընդունումից հետո այժմ հասարակական կազմակերպությունները սպասում են, թե երբ ուժի մեջ կմտնի այդ սպասված և իրենց գործունեության արդյունավետությունն ու կայունությունն ապահովող օրենքը։ Ոլորտի ներկայացուցիչները խոսում են օրենքի կարևոր դրույթների մասին։ Առաջինը հասարակական կազմակերպությունների կողմից ձեռնարկատիրական գործունեությամբ զբաղվելու իրավունքներ, ինչպես գիտեք, նախկինում հասարակական կազմակերպությունները կարող էին զբաղվել ձեռնարկատիրական գործունեությամբ միայն տնտեսական ընկերություններին մասնակից դառնալու միջոցով։ Այս նոր օրենքով ձեռնարկատիրական գործունեությամբ կարող են զբաղվել այն հասարակական կազմակերպությունները, ովքեր իրենց կանոնադրությամբ ուղղակիորեն սահմանել են և նման իրավունքը և գործունեության ոլորտները։ Սա միջոցներ հայթայթելու համար ՀԿ-ներին տրված լավագույն հնարավորությունն է, որպիսի կարողանան գոյատևել և իրականացնել կանոնադրական նպատակներ ոչ թե ծրագրից ծրագիր, այլ նաև իրենց գործունեության արդյունքները կամ իրենց տիրապետության գտնվող գույքը օգտագործեն ձեռնարկատիրական նպատակներով առանց ստեղծելու առևտրային կազմակերպություններ։ Միևնույն ժամանակ Էրիկ Նաստիգրանյանը նշում է չարաշահումները բացառելու վերաբերյալ դրույթի մասին։ Կարծես թե եկանք փոխադարձ համաձայնության այդ ձևակերպման շուրջ, որ ձեռնարկատիրական գործունեությունը ամեն դեպքում պետք է բխի նրա կանոնադրական նպատակներից, որ չստացվի ՀԿ-ներին ուղղակի տրվում է անկառավարելի ազատություն ձեռնարկատիրական դաշտում։ Մասնագետները մեծապես կարևորում են նաև կամավորականների ինստիտուտի ներդրումն ու կանոնակարգումը։ Հասարակական կազմակերպությունները այս գործող կարգավորմամբ ունեն մեծ խնդիր կամավորներ ներգրավելու։ Օրենսդրական չկարգավորված հարաբերությունների մեջ կամ օրենսդրական բացի պարագայում դա կարող է լիազոր մարմնի կողմից որակվել որպես թաքնված աշխատուժ, դրանից բխող իրավական հետևանքներով։ Մյուս կողմից Սյուզաննա Սողոմոնյանը նշում է. Չէր կարելի մեղադրել կամավորներին, հա, ովքեր չէին ցանկանում հետագայում շարունակել իրանց գործունեությունը հասարակական կազմակերպություններում, քանի որ վերջիններս ոչ դրա համար ստանում էին վարձատրություն և ոչ էլ այդ կատարած աշխատանքը իրենց համար համարվում էր աշխատանքային փորձ։ Ներկայումս արդեն նոր օրենքով կամավորական այն անձիկ, ովքեր կներգրավեն հասարակական կազմակերպություններում կամավորական հիմունքներով և նրանց կողմից կատարած աշխատանքները շաբաթական 20 ժամից ավել կլինեն, ապա վերջիններից հետ պետք է կնքվի պայմանագիր, որը նրանց կատարած գործունեությունը արդեն կտեսնի որպես աշխատանքային փորձ։ Կարևորագույն դրույթներից է նաև հաշվետու և թափանցիկ աշխատելուն ուղղված կանոնակարգումները։ Պետական մարմիններից, տեղական ինքնակառավարման մարմիններից անդադ պահանջում ենք, որ վերջինս գործեն հաշվետու, թափանցիկ, հա, հիմա նաև հասարակական կազմակերպությունների հաշվետվողականությունն է կարգավորվում այս օրենքով, ստեղծվում է հատուկ կայք, որի միջոցով պետք է հասարակական կազմակերպությունները ներկայացնեն իրենց հաշվետվությունները։ Ընդ որում հաջորդ կարևոր մեխանիզմը, որ ուղղված է նորից հաշվետվողականությունների ապահովմանը, դա հասարակական կազմակերպությունների պարտադիր աուդիտի անցումն է, այն դեպքում, եթե հասարակական կազմակերպությունները ֆինանսավորում են հանրային կամ պետական միջոցներից, եւ այդ ֆինանսավորումը, եթե ավել է քան 5 միլիոն դրամ, այսինքն ֆինանսավորումը 5 միլիոն դրամից ավել է, ապա վերջիններս պետք է անցնեն անկախ աուդիտ։ Մասնագետները նշում են նաեւ որոշակի դրույթ ների ոչ լիարժեքության մասին, միևնույն ժամանակ հույս հայտնում, որ օրենքի կիրառման և իրավունքի զարգացման արդյունքում դրանք նույնպես կբարեփոխվեն։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։